եմ պատասխանելու։ Որ չընդհատեք, այդ մի հարցն էլ արագ կտամ, կպատասխանեք։ Ձեր կրծքանշանի հետ կապված 2023-ին դուք այդ կրծքանշանի չափսերով կադաստրի վկայականն էիք փնտրում, ասում եք Հայաստանի Հանրապետությունը չունի կադաստրի վկայական եւ ու քանի որ չունենք այդ թուղթը, ցանկացած պետություն կարող է գալ, որոշ պետություններ կան, մեզ ասել ձեր վեշերը հավաքեք եւ դուրս եկեք այստեղից, պիտի հանենք, ցույց տանք այդ կադաստրի վկայականը։ Հիմա հարց. գտել եք այդ կադաստրի վկայականը ի վերջո կա, թե չէ, թե հետո կարող է պարզվել, որ Հայաստանի Հանրապետությունը ինչ որ ինքնակամ շինություն է ու կարող է քանդվել նաև։ Շնորհակալություն։ Զարմանալի է, գիտեք, ոնց որ Հայաստանի Հանրապետությունում չեք եղել այդ բանից հետո, ասենք ուրիշ տեղ եք եղել, նոր եք եկել։ Բա չեք լսել։ Չէ, չեք լսել, որ խաղաղության համաձայնագիրը նախաստորագրվել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը ստորագրվել եւ երկու երկրներում վավերացրել եւ երկու երկրներում ունի պարտադիր իրավական ուժ։ Այո, հետ է։ Բայց չեք Մենք ենք մեր կադաստրի թուղթ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչման մասին է։ Եվ այդ ժամանակ, եւ երբ որ ես խոսում էի Հայաստանը ոչնչացնելու մտադրության մասին, այո, ես խոսում էի այդ մտադրության մասին եւ համոզված էի այդ մտադրության մասին խոսում, եւ հենց այդ ժամանակ է, որ ես հասկացա, որ մենք կոնցեպտուալ սխալ ունենք, որ մենք մտածում ենք, հեսա ուրիշ մեկը գալու է մեզ պաշտպանի այդ վտանգից։ Եվ այդտեղ է, որ մեր քաղաքական ամբողջ բանաձևերը փոխվեց, եւ մենք հասկացանք, որ մենք պետք է այդ հարցերը լուծենք։ Ոնց պետք է այդ հարցերը լուծենք, հենվելով Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի վրա։ Եւ այդ ժամանակ է եւ այդ վերլուծությունների արդյունքում է, որ ծնվել է իրական Հայաստանի գաղափարախոսությունը, եւ իրական Հայաստանի գաղափարախոսությունը պատասխանում է ձեր բարձրացրած գրեթե բոլոր հարցերին։ Ինչ վերաբերում է կարմիր լույսի տակ կանգնելուն եւ չկանգնելուն, դա տեղի է ունեցել անվտանգային միջավայրի փոփոխության արդյունքում։ Անվտանգային միջավայրի փոփոխության արդյունքում։ Ինչ կար չհասկանալու։ Այո, կանգնում ենք, հիմա չենք կանգնում, որովհետև այդպիսին են անվտանգության ապահովման կարիքները։ Բայց եթե ձեզ հետաքրքրում է ոչ մի Հայաստանի Հանրապետության եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետության ղեկավար այդքան փողոցներով չի քայլել եւ չի քայլում եւ այդքան բնակավայրերով չի լինում։ Եվ էլ չեմ ասում, որ չեմ կարծում, որ տրամաբանական է, որ այո, պրոբլեմ կա Հայաստանում խցանումների, չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետության վարչապետը պետքա բոլոր հնարավոր հանդիպումներից ուշանա այն պատճառով, որ խցանումների մեջ է մնում։ Այո, ես ասել, էլի եմ ասում, հարգելիս, շատ բաներ կա, որ մենք ասում ենք եւ այդ ասածը ոչ թե մոռանում կամ հերքում կամ ուրանում ենք, այդ ասածի վրա հասնում ենք այդ ասածին։ Այդ ասածը մեզ համար նոր հարցեր եւ նոր մարտահրավերներ է բերում։ Այո, ես նաեւ ասել եմ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Եւ նախընտրական քարոզարշավի ընթացքում դրանից էլ առաջ տասնյակ անգամ չեմ թողել, որ դուք հիշեցնեք, որ ես ասել եմ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ես եմ տասնյակ անգամներով ասել, այո, ես եմ մարդն եմ, ով այդ ասել է։ Եվ այդ ասելու արդյունքում է, որ մենք հասել ենք այս կետին։ Եվ սա լավ կետ է։ Եթե չասեի, մենք մնալու ենք այդ թակարդի մեջ, այդ պատանդի կարգավիճակում, որովհետև չէինք հասկանալու տենց էլ լավ ի վերջո մեզ հետ ինչ է կատարվում եւ ինչի է կատարվում։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Սիրին։ Հենց այդ ամբողջ մոլորությունը, որ մեզ թվացել է, թե Արցախը մերն է, հիմա կորցնել չկորցնելու հարցն է։ Մենք լուծել ենք մենք Հայաստանը կորցնել չկորցնելու խնդրի առաջ ենք եղել։ Ես 100 անգամ այդ թեմայով խոսել եմ։ Նորից եթե անդրադառնալու կարիք կա, էլի պատեհ առիթով կանդրադառնամ։ Էլ չեմ ասում նախընտրական քարոզարշավի ընթացքում, դրանից առաջ հարցազրույցներում, ելույթներում տասնյակ անգամներով դրան անդրադարձել եմ։ Նույն հարցերը ունեն նույն պատասխանները, բայց ես դեմ չեմ։ Ինչքան ուզում եք հարցրեք, ես համբերատար կպատասխանեմ։ Երբեմն կարող է կրքոտ պատասխանեմ, չնեղվեք։ Դա որևէ անձնական ենթատեքստ չունի։ Շնորհակալություն, Սիրին։ Պարոն վարչապետ, դուք բազմիցս կոչ եք արել քաղաքացիներին տարբեր առիթներով հեղափոխություն անել, եթե